Շնորհակալություն, Նարեկ Մկրտչյան, համեցեք։ Իսկ մինչև պարոն Մկրտչյանը մոտենա, ասեմ, որ այսօր մեզ բաց դռներ ծրագրի շրջանակներում այցելել են Ամերիկայի հայկական համագումարի Երևանյան գրասենյակի ամառային փորձնակների ծրագրի մասնակիցները, ողջունում ենք ձեզ։ Խնդրեմ պարոն նախարար, համեցեք։ Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 2024 թվականի պետական բյուջեի կատարողականը։ Այսպիսով նախարարության կողմից նախորդ տարի իրականացվող 17 բյուջետային ծրագրերի շրջանակներում փաստացի իրականացվել է 102 միջոցառում, ավելացված միջոցառումները հիմնականում ուղղվել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների աջակցությանը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայրենակիցների աջակցությանը, այդ թվում սոցիալական աջակցություն, զբաղվածության ապահովություն, բնակապահովման ծրագիր, միայն 2024 թվականին պետական բյուջեից փաստացի ուղղվել է շուրջ 66.2 միլիարդ դրամ, իսկ 2023-ից մինչև 25 թվականի հունիսի 1-ը ծրագրի իրականացման փաստացի ծախսը պետբյուջեից կազմում է 118.8 միլիարդ դրամ։ Ինչ վերաբերում է նախարարության ընդհանուր բյուջեին, նախարարության փաստացի ծախսը կազմել է շուրջ 852.5 միլիարդ դրամ, ապահովելով տարեկան ծրագրի ցուցանիշի 97%-ը եւ 20.8%-ով կամ 146.9 միլիարդ դրամով գերազանցելով 2023 թվականի ցուցանիշը։ Առավել մանրամասն պատկերը հետևյալն է։ 2024 թվականին հաստատվել է ոլորտային ամենակարևոր փաստաթղթերից մեկը Հայաստանի Հանրապետության ժողովրդագրության ռազմավարությունը 2024-40 թվականների համար։ Փաստաթուղթը նպատակ ունի լուծել Հայաստանում առկա ժողովրդագրական հիմնախնդիրները, բարելավել ժողովրդագրական միտումներ եւ ստեղծել պայմաններ մարդկային կապիտալի զարգացման, բնակչության կյանքի որակի բարձրացման, ինչպես նաեւ կայուն եւ ներառական տնտեսական աճի համար։ Հատկանշական է, որ 23 թվականի համեմատ ժողովրդագրական վիճակի բարելավման ծրագրի ծախսերն աճել են 24.4%-ով։ 2014 թվականից սկսած տարեստարի նվազում էր ծնված երեխաների թիվը, սակայն 2020 թվականից տեղի ունեցել ծնունդների թվի կանոնացում։ 2024 թվականի օգոստոսին հրապարակվել է 2023 թվականի ծննդության գումարային գործակցի ցուցանիշը, որը կազմել է 1.885, ինչն ամենաբարձրն է 1994 թվականից ի վեր։ Շարունակվել է ընտանիքում երրորդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծննդյան կապակցության դրամական աջակցությունը, որի շրջանակում 2024 թվականի ամսական միջինում 28163 երեխայի համար տրվել է աջակցություն։ Միայն 24 թվականին աջակցության ընդհանուր գումարը կազմել է 18 միլիարդ դրամ։ Մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստ է ստացել 58796 քաղաքացի։ 2023 թվականի համեմատ խնամքի նպաստի ծախսն աճել է 28.9%-ով կամ 5.9 միլիարդ դրամով, կազմելով 26.3 միլիարդ դրամ։ Այս ծրագրերն էականորեն նպաստում են ընտանիքների սոցիալական պաշտպանությանը, ծնելիության խթանմանը եւ երեխաների խնամքի պայմանների բարելավմանը։ Մասնավորապես մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի տրամադրման կարգի փոփոխությունը հնարավորություն է տվել այդ աջակցությունը հասանելի դարձնել բոլոր ընտանիքներին, անկախ բնակության վայրից, կլինի քաղաք կամ գյուղ, կամ աշխատանքի կարգավիճակից։ Այսինքն արդյունքում աջակցություն են ստանում թե աշխատող, թե չաշխատող ծնողները, ներառյալ նրանք, ովքեր խնամքի արձակուրդում չեն գտնվում։ 2024 թվականին շարունակել են քաղաքացիների շրջանում մեծ հետաքրքրություն եւ պահանջարկ ունեցող բնականային ապահովման պետական աջակցության ծրագիրը երեխա ունեցող ընտանիքների համար։ Ծրագրի երկարաձգումը մինչև 2026 թվականը վկայում է դրա արդյունավետության եւ բարձր պահանջարկի մասին։ Նախորդ տարի աջակցություն է ստացել 3052 շահառու եւ վճարվել է շուրջ 2.3 միլիարդ դրամ։ Ծրագրի մեկնարկից, այսինքն 2020 թվականի հուլիսի 1-ից մինչև 2024 թվականի դեկտեմբերի 31 նկատ ժամանակահատվածում աջակցություն է ստացել 12121 շահառու, ընդհանուր առմամբ վճարվել է շուրջ 8.6 միլիարդ դրամ։ Բնակարանային ապահովման եւս մեկ ծրագիր, որը քաղաքացիների շրջանում մեծ հետաքրքրություն ունի, դա Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գյուղական բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության ծրագիրն է, որի շրջանակում բազմաթիվ ընտանիքներ կառուցել եւ շարունակում են կառուցել իրենց սեփական տունը սահմանամերձ թվով 80 գյուղական բնակավայրերում։ Հաշվի առնելով ծրագրի հանդեպ մեծ պահանջարկը, կարգով սահմանված շահառուների թիվը 2024-ին ավելացվել է 400-ով, ընդգրկելով շահառուների նոր շրջանակ։ Ծրագիրը ոչ միայն աջակցում է սահմանամերձ գյուղական բնակավայրերում բնականային խնդիրների լուծմանը, այլ նաև նպաստում է համայնքների զարգացմանը։ Այս պահին արդյունքները վերլուծելու եւ դրանց վրա հետագա քայլերը մշակելու փուլում ենք։
Նոր պայմաններով ծրագրի շարունակության ապահովումը հնարավորություն կտա բարձրացնել ծրագրի արդյունավետությունը, այն լիարժեք ծառայեցնելով համայնքների զարգացմանը։ Անցնելով սոցիալական ապահովությանը, աղքատության մակարդակը շարունակել է նվազել 2022 թվականի 24.8-ից 2023 թվականի դառնալով 23.7, իսկ ծայրահեղ աղքատությունը 1.2%-ից 1.1։ Հաշվետու տարում շարունակել են ընտանիքների կենսամակարդակի բարձրացման ուղղված նպաստների և դրանց ուղեկցող ծառայությունների տրամադրումը։ Միաժամանակ իրականացվել են օրենսդրական լայնածավալ փոփոխություններ, սահմանվել են անապահովության գնահատման նոր համակարգի տրամադրման կարգը և պայմանները։ Արդյունքում 2025 թվականի մարտի 17-ից մարզերում Կոտայքի և Սյունիքի ներդրվել է անապահովության գնահատման նոր համակարգի պիլոտը, իսկ 2026 թվականի հունվարի 1-ից այն կներառվի ամբողջ հանրապետությունում։ Սա հնարավորություն է տալիս մեզ հատկապես ծայրահեղ աղքատ ընտանիքներին սոցիալական աջակցություն տրամադրել ավելի օբյեկտիվ ու թափանցիկ մեթոդաբանությամբ, ավելի ճշգրիտ գնահատել ընտանիքների կարիքները և նվազեցնել մարդկային գործոնի ազդեցությունը։ Եվ ըստ էության մենք վերափոխում ենք 2 տասնամյակ ավել գոյություն ունեցած նպաստի համակարգը և այս նոր համակարգով մարդկանց հույս և տեսլական ենք տալիս աշխատանքի միջոցով հաղթահարել իրենց խնդիրները։ 2024 թվականի ընթացքում նախարարության հատկացված միջոցների գերակշիռ մասը 519.6 միլիարդ դրամ տրամադրվել է կենսաթոշակային ապահովության ծրագրի ֆինանսավորմանը։ Ինչպես 23-ին, այնպես էլ 2024 թվականին գերազանցվել է պայմանային զամբյուղի համար նախատեսված թիրախը 2024 թվականի 4 երամսյակի ցուցանիշով նվազագույն կենսաթոշակը գերազանցում է պայմանային զամբյուղը 9.3%-ով։ 2024-ին շահառուներին հնարավորություն է տրվել անկախիկ վճարումներից ստանալ ավելի մեծ չափով հետվճար, նախկինում կիրառվող 10%-ի փոխարեն սահմանվել է 12, իսկ հետվճարի առավելագույն չափը 5000 դրամից դարձել է 6000 դրամ։ Միաժամանակ բացառվել է ծրագրում բանկերի մասնակցությամբ ներկայումս հետվճարը վճարում է բացառապես պետական բյուջեի միջոցների հաշվին։ Նախորդ տարվա ընթացքում հետվճարը հաշվարկվել և վճարել միջինում ամսական 234.410 շահառու, իսկ միայն դեկտեմբեր ամսվա գործարքներով հետվճարի շահառու է դարձել 289.813 անձ։ Մի շահառուի գծով ամսական միջին հետվճարի չափը կազմել է 3596 դրամ, իսկ միայն 2024 թվականի դեկտեմբերին կատարված գործարքների գծով հետվճարի միջին չափը կազմել է 4357 դրամ։ Միջոցառման մեկնարկից մինչև 2024 թվականի դեկտեմբեր ամիսը ներառյալ ծրագրի շրջանակում կատարված անկախի գործարքների ծավալը կազմել է շուրջ 184.4 միլիարդ դրամ։